Բարիօր հարգելի հեռուստադիտող, այսօր շատ հետաքրքիր եւ հայանպաստ ձեռնարկից ենք զրուցելու այժմ Գլենդելի հենց սրտում Central Park-ում, Colorado Brand խաչմերուկում Eternal Armenian է խոյանում, Հավերժի Հայաստան կարող ենք թարգմանել եւ այսօր այստեղ մեր տաղավարում են գտնվում նախագծի համահեղինակներից երկուսը՝ Արնավազն, Եվա Բաբայանը եւ Մարգարիտա Սիմոնյանը։ Բարիօր, շատ շնորհակալ եմ, որ այցելեցիք մեզ։ Մենք էլ նույնպես։ Եվ կցանկանայի, որ ընդհանուր ներկայացնեիք, թե նախագիծը իրենից ինչ է ներկայացնում, Eternal Armenia, Հավերժի նշան անգամ դուք կրում եք այս պահին ձեր շապիկին համապատասխան անվանմամբ, այ ինչպես եղավ գաղափարը, ինչպես ծնվեց, որ հենց ցեղասպանությունից հետո եղավ այս նախաձեռնությունը եւ որքան ժամանակ է աշխատում եք դրա վրա։ Սա Սիրի եւ Գլենդելում մրցանակ էր, իրենք ուզում էին արվեստի միջոցով ուշադրություն գրավել դեպի ցեղասպանությունը եւ Արցախի պատերազմը, որ ժողովուրդը գան, տեսնեն, իմանան, որ մեր ազգի հետ ինչ է կատարվում։ Դե պատերազմի ժամանակ ես միշտ եւ հայ դժվար ժամանակներում մտածում եմ, հավերժ ենք մենք, մենք միշտ հավերժ ենք, պետք չի հուսահատվենք, մեր ջահելները պետք չեն հուսահատվեն եւ մենք կլինենք եւ կանք։ Եվ մեր պապերը, որ այդքան դժվարության ոնց որ դիմացել են, ապրել են մեզ համար, մենք իրավունք չունենք դժվարանալ, էլի պետք է շարունակենք եւ պայքարենք։ Դա է։ Սովորաբար այս պետք է լիներ ապրիլ ամսին, բայց քանի որ մեր կառուցումը շատ բարդ էր եւ տարբեր հարցեր կային, Գլենդել Կաունսիլը որոշեց, որ դե ամենօրա Գլենդելում հայկական օր հայերի համար, հայերը շատ Գլենդելում շատ են եւ ոչինչ, եթե նա լինի նույնիսկ ապրիլից հետո։ Եվ այդպես սկսեցին կառուցումը մոտ կարծեմ մի ամիս առաջ, շատ արագ եղավ։ Սկսել են, այո։ Եվ ամբողջը կառուցել ենք հենց դեպքի վայրում 2 ժամվա մեջ։ Ուղղակի ամեն ինչ պետք է պատրաստ ունենայինք, որ հենց գանք կառուցենք եւ հենց այդ ժամին, որ մեր բացումն էր, շատ հետաքրքիր մի բան եղավ, որ մենք կարծում ենք, վայ, չենք հասցնելու, ոնց ենք անելու, դեռ կառուցում էինք, մարդիկ գալիս էին եւ մի բան հետաքրքիր որ եղավ, որ այդ պահին, որ պատրաստ էր բոլոր հյուրերը, որ կային, մենք բոլորս իրար հետ նրան բարձրացեցինք։ Այո։ Եվ դա շատ մի հուզիչ պահ էր։ Եվ հուզիչ է անգամ անվանումը, շատ գեղեցիկ է, Eternal Armenia, այ խորհրդանշական ինչ-որ բան կա այնտեղ, դրա մասին կցանկանայի խոսեք, նաև հայկականության, հայկական մշակույթի ներկայացման տեսանկյունից։ Այո, Eternal Armenia, Հավերժ Հայաստան, եւ սա մեր շատ հին արևախաչ, հայերենով արևախաչ է կոչվում, շատ հին նշան է, հավերժության նշանն է, 8 հատ մասնիկ ունի, դա էր մեր նպատակը, որ մենք հավերժ ենք եւ այս նշանով, որ մեր վանքերի վրա է, մեր խաչքարների վրա է, ամենտեղ կա, ու այդ դարերից, այն հին թվից քրիստոնեությունից առաջ միշտ եղել է։ Այո, այո։ Շատերի մոտ տպավորություն է, որ այս նշանը գալիս է Եգիպտոսից, եգիպտական գրերից, բայց եւ այնպես մենք եւս դեռևս Արատայի ուրարտական ժամանակներից ունեցել ենք այս նշանը, կրել ենք, այո, մեր մշակույթի մեջ, մեր խորհրդանիշներից, սիմբոլներից է եղել։ Եվ ես գիտեմ, որ դուք երկուսդ չեք, նաեւ երրորդ համահեղինակը կա, այո, նախագծի, որ այսօր այստեղ չի գտնվում։ Այո, Վրեժ Բակալյան, հետաքրքիր այն է, որ մենք երեքս էլ իրար հետ դպրոց ենք գնացել high school, եւ ի վերջո հետաքրքիր է, որ էլի հետ եկանք իրար հետ, որ սա կառուցենք իրար հետ։ Եվ մի բան էլ ավելացնեմ սիմվոլի մասին, որ այս սիմվոլը իսկապես գալիս է այն ժամանակից, երբ մենք եղել ենք արևապաշտ, ու դա դարեր մարդկության սկզբնային ժամկետների ժամանակից է եկել։ Եվ իրահնությունը նենց է, որ ես կարծում եմ, այդ հավերժությունը նույնիսկ կտանի մեզ դեպի պայծառ ապագա, եւ մեր հույսն է, որ մարդիկ, որ գան տեսնեն, զգան դա, որ հույս կա եւ սրտում զգան, եւ հետաքրքիր նույնիսկ, որ ահագին տարիքով մարդիկ են գալիս, տատիկներ, պապիկներ, եւ լացում են այնտեղ, լացում են, բայց ոչ տխուր, որ համել մենք ունենք ծաղիկներ, կակաչներ, որ ամեն մի լույս ավարվում գիշերը նրանցով, եւ նրանք Արցախի զոհված յանքերի զինվորների համար ենք դրել, որ իրանց շարգանք։ Ավելի գեղեցիկ է երեկոն, երբ որ բոլոր լույսերը վառվում են, ոնց որ լույսի դաշտ, հավերժ լույսի դաշտ,
մեր ժողովրդի համար։ Եվ դա կանգուն է լինելու գլենդելում մինչև մայիսի 29-ին մենք մնալու ենք մեր փակումը եւ խնդրում ենք համեցեք մնալու ենք երաշտություն եւ շատ գեղեցիկ երեկոյա լինելու ժամը 7-ից։ Այնպես որ մայիսի 29-ը վերջին օրն է։ 30-ին արդեն պետք է նրան մնացել։ Ես խորհուրդ կտամ պարզապես բոլորին գնացեք, տեսեք Գլենդելի Central Park-ում է գտնվում, եւ խոսքս միայն գլենդելաբնակներին բնականաբար չի վերաբերում, այլ առհասարակ Կալիֆոռնիայում ապրող հայությանն է վերաբերում։ Կարող եք գալ անգամ ոչ հայ ընկերների հետ մեկտեղ, դա ազգային մշակույթը ներկայացնելու մի հիանալի հնարավորություն է։ Այ հնուց երբ որ մի փոքր այսպես սիմվոլիկա է ուսումնասիրում, տեսնում ես, որ բոլոր կենտրոնամետ առանցք ունեցող օբյեկտները միասնականություն են խորհրդանշել, մեր ազգի պարագայում եւս սա ընդունենք որպես խորհրդապաշտական մի բան, երևի թե ներքին հորդոր միասնական լինելու ամեն ինչում, հատկապես այս պահին մեր հայրենիքի, մեր ժողովրդի համար, եւ շատ կարճ կցանկանայի այս պահին անդրադառնալ նախորդ եւ ապագա անելիքներին, որովհետեւ ես որքան հասկանում եմ, դուք բազմաթիվ մշակութային ձեռնարկներ ունեցել եք եւ դեռ ունենալու եք։ Հույսով ենք ներկա պահին Մոնտեբելոյի մեյորներ մեր հետ կապնվել եւ ասեց, եթե հնարավոր է, որ սա ավարտվի, տանենք Մոնտեբելոյի հուշարձանի մոտ, դնենք Memorial Aegeum, հիմա դրա մասն ենք խոսում, տեսնենք ոնց դա կլինի։ Եվ երեխաների համար, մանուկների համար էլի մշակութային ձեռնարկներ ունենում եք։ Այո, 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 հեքիաթների այս ուրբաթ ամսի 28-ին ցերեկը 3-ից սկսած մենք կարդալու ենք Հովհաննես Թումանյան եւ այլն հեքիաթներ, կոչվելու է Հեքիաթներ Այգիում, ունենալու ենք գեղեցիկ հայկական գորգեր, որի վրա նրանք կնստեն եւ ես մենք նրանց հեքիաթներ կարդանք Այգիում, այո։ Հիանալի հնարավորություն է նաեւ հայերեն լեզուն, այո, քարոզելու, մատուցելու, ներկայացնելու մշակույթի հետ։ Դե ինչ, մեկ անգամ եւս Եվա Մարգարիտա, շնորհակալ եմ ձեզ եւ ձեր նախաձեռնության համար եւ տաղավար այցելելու համար, եւ հուսամ արդեն ապագա անելիքների առումով եւս առիթ կունենանք հանդիպել ու զրուցելու։ Իսկ մինչ այդ արդեն երեկոյան կհանդիպենք նախագծի շուրջ, վայելելու գիշերային տեսարանը։ Այսքանը հարգելի հեռուստադիտող, մեկ անգամ եւս հիշեցնում եմ Գլենդելի Central Park-ում Eternal Armenia, Հավերժի Հայաստան գեղեցիկ նախագիծ կա, իրականացվում է, հատկապես երեկոյան է գեղեցիկ, կարող եք գնալ, տեսնել Հավերժի նշանով, ինչպես նշեցին արդեն, կակաչներով, որոնք խորհրդանշում են ցավոք, պատերազմից ընկած մեր զինվորների հոգիները, ոգեշնչումը, նրանց հիշատակն է նշանավորում, բայց եւ այնպես հայկական մշակութային ձեռնարկ, որ անպայման պետք է այցելել, տեսնել մինչև մայիսի 29-ը։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ այսքան այս պահին։ Մնացեք բարյավ։